Profesör Doğanay Varsalar'ı açın kalmaktı. Tabii ki ben yeterli kasımda voç bunu çan paymanları olmasın da yerinin cazanan olsun da olmasın da açatsıra ben vaydi paymanları için kalmaktı. Yeter imanlar bastıları ben voç için kalmaktı. Ben genel olmasın da iman spital karıyoruz. Bunu açmaktı. Tam spital var. Burada aslında kazanan olsun burada Այսօր ես ձեր բոլորին խնդրում եմ այսօր օրը բնության պահպանության համագործակցության դեսակ դուք ասենք թե կենտանական աշխարհը ցույց տվեցին թե ինչ զարգացում կա փոխանակ երկու արտակ ասենք պարոն Զարուկյան ջան շատ շնորհակալ եմ քիրո հիատ բայց տեսակ բայց քեզ ձեր կուբար չնսեցի ասա պարոն Զարուկյան բայց երկրի պահպանությունը կարևոր հարց է ի՞նչ երկրի պահպանությունն ավելի կարևոր է ուրեմն դե դրա համար հատուկ գրավիրենք եւ այդ հարցերին կպատասխանեն հանդիպելու եք պարոն Զարուկյան ի՞նչ եք օրինակ ձեզ եկեք բաժակ եկեք բաժակը վերցրեք բաժակը վերցրեք բոլորը բաժակը վերցրեք շնորհավորենք այսօր Գայիկ Զարգյան բարեգործական եւ բնության պահպանության համագործակցության ուշագրի ստորագրման համար բոլորին ամեն դեպքում նախագահի տեղնակցուի ընտրվելը կապված է ձեր պաշտպան քվելերից այդ կամ այս պատճառը շատ կարեւոր է դուք ժողովուրդ ժողովրդյան թեմայի շուրջ էլի թեմայի շուրջ եթե կարելի է թեմայի շուրջ Ուրեմն ասում եմ եւ վերջացնենք հարգելի սիրելի լրագրողներ։ Երկու բառ ասեմ։ Ուրեմն ես հայտարարել եմ, որ կներկայացնեմ իր տեղնածուի հարաբերական կուսակցությունը, հարաբերական կուսակցությունը տեղնածուին ներկայացնելը, որը ոչ կուսակցական։ Ես ասում եմ կհանդիպեն իմ խմբակցության հետ, բոլոր հարցերը կտան, պատասխանը կլսեն։ Ես առանցին կհանդիպեմ եւ Արմեն Սարգսյանի հետ եւ կհանդիպեմ իմ թիմակիցների հետ, բոլոր թիմակիցներից կլսեմ իրենց մոտեցումը տեսակետ առաջարկը եւ մենք որոշումը ասեմ եւ ոլորտը կենք։ Բայց կողմ եք դիարկելու։ Ոչ ջան, դու որտե՞ղ ես, դասա որտե՞ղ ես։ Հայաստանի հարավից։ Չէ, որտե՞ղ, կարո՞ղ ապարանից ես։ Չէ, չէ, որտե՞ղ, կարո՞ղ ապարանից ես։ Ոչ։ Բայց ասում քննարկենք նոր կազմի պատասխանը։ Բայց քո վիրա, ես բայց մենակ, բայց քո վիրա որ, ես քեզ բան եմ ասում։ Պարոն Զարուկյան, ես քեզ ասում եմ, ինչի՞ մենք, ինչի՞ մենք քննարկենք։ Ոչ իման ասելու իրավունք չի։ Իսկ ընդհանրապես ինչ կարծիք ունեք Արմեն Սարգսյանի։ Այսօր հարցը դրած է նախագահի, երկու վարչապետին տեսնենք ինչ է առաջարկում հանրապետական կուսակցությունը։ Նստանը մեր մտածումը դա։ Արմեն Սարգսյանին արտադրել ծախսերը։ Պարոն Սարգսյան, ձեր խմբակցությունը շրջանառության մեջ է դրել ռեյտինգային ընդակարգը համամասնականի ամբողջությամբ փոխելու հարցը։ Դուք ինչ խնդիրներ եք տեսնում, ինչու հրաժարվել ռեյտինգային ընդրակարգից։ Ուրեմն նրա համար, որ ասենք համապատասխան այսօր քաղաքացին, գյուղացին, ծառայողը, ուսանողը ձայնը տալիս է իր քուչի տղուն, իր թաղապետին, իր քաղաքապետին, իր մարզպետին, ոչ թե կուսակցյանը, իսկ քուչի տղեն, թաղապետը, քաղաքապետը ծրագրային, կառավարական օրենսդիր փոփոխությունը չեն կարողանա։ Նրանք պետք է որ լինի այս կուսակցական քաղաքացին ձայնը տալուց իմանա, որ կուսակցյան հետ է հույսը կապում, որ կուսակցյանը տա, որի սպասելիքի իրականություն դա։ Հասկանալի է։ Բայց հանրապետական կուսակցությունը պարոն Ծառուկյան չի ուզում ոչ մի ձև դա փոխել, ասում է չենք փոխելու եւ վերջ։ Այսինքն չէ, ուզում ասել եթե դուք կողմ եք երկը կողմա դաշնակցությունը կողմա դուք։ Հա դե իմ ուրեմն իմ ժողովուրդը պետք է ասենք թե ընդդուցյան ժամանակ գիտակցի ես ասացի որ Գործնական ընտրությունների ժամանակ սիրելի ժողովուրդ, որ այսօր ես ոչ թե ասենք թե տեսնելով, ձերքս փուլսի վրա շփվելով, ամեն ինչը տեղեկացած լինելով, այսօր գիտեմ բոլոր խնդիրները մեր երկրի քաղաքական, տնտեսական, սոցիալական լուծելու։ Ես սովորական բավարար ընտանիքի մարդ եմ։ Ես գիտեմ անհրաժեշտությունը որն է։ Առաջին հերթին Ծառուկյան ասա 15 կետերը իրականություն չդառնա, երկու բան չի փոփվելու։ Այսօր կարամ գրեմ եւ ստորագրեմ։ Առաջին, աղջիկ ջան, դու քեզ երկում ապրում ես, դու պետք է լսես Ծառուկյանին։ Եթե մարդ այսօր երկրից գնում է, ասում եմ, քեզ գնում, դու այսօր իմոտ ստանում ես 2000 դոլար։ Ասում եմ, պարոն Ծառուկյան, քո մոտ ես 5 տարի աշխատեցի, ապագա չեմ տեսնում։
այսօր երկիրը ապագա ունենալու համար բոլոր մեղավորները դուք եք։ Մարդկանց թուրիմացյան մեջ եք դնում, թույլ չեք տալիս, մարդը խոսի իր միտքը ասի, որ մեր հանրությանը, հասարակությանը ընկալելի լինի։ Ես այսօր ասում եմ, անպայման բանկային հարկային համակարգի փոփոխություն է պետք, ժողովրդի վստահություն ու հավատք է պետք, որ մարդը գալով երկիր վստահ լինի, իրեն չեն նեղացնի, թե հարկայինը, թե մյուսը, այլ իրենց կանավ ճանապարհ կլինի, որ մարդը իր երկրում ավելի ամուր կանգնած կլինի, քան ծե դրսում օտար հողի մեջ։ Ես քեզ մյուս ասեմ, այսօր դուք պետք է գիտակցես։